տարվա ավարտի 1 ամիս է մնացել, ըստ այս ինչ ցուցանիշներով ՀԿԿ-ի 2021-ը մասնավորապես հարկերի հավաքագրման դասընթացից ինչի արդյունքներ կապված։ Շնորհակալություն, մեր դիտարկումները ցույց են տալիս, որ վերանայված բյուջեով սահմանված ցուցանիշները կկատարվեն, հնարավոր է նաև գերակատարվեն։ Մենք ունենք հետևյալ ցուցանիշը այս սպայի դրությամբ 1,581 միլիարդ բյուջեի եկամտային հատվածը, և կարող եմ նշել, որ այդ թիվը ոչ միայն իրատեսական է, այլ նաև կարծում ենք, որ որոշակի գերակատարում կունենանք։ Արդյոք պարոն Բարոսյան նաև չի ապահովում այն գնաճի հաշվում, որ այսօր կա շուկայում, որովհետև ըստ էության, երբ շատ միջոցներ են ներառվում տնտեսություն, հետևաբար հարկերի առումով էլ ավելի շատ են քանակը։ Բնականաբար գնաճը իր ազդեցություն ունի հարկային հավաքագրումների վրա, բայց մեր վերլուծությամբ մենք համատել ենք 21 թվականը 19 թվականի հետ, արձանագրել ենք, որ 19 թվականի ցուցանիշները բարելավում են, իսկ հիշեցնեմ, որ 19 թվականը ռեկորդային տարի էր հարկային եկամուտների առումով, և նաև որոշակի ուսումնասիրություն ենք արել գնաճի ազդեցության մասով, և ավել հավաքագրված գումարի նկատմամբ ինքը ընդհանրապես 3.2-ից 3.4% ազդեցություն ունի մեր գնահատումներով, այո, ավելյալ հավաքագրումներ։ Բադասյան, վարչապետը հայտարարեց, որ Գորիս Կապան ավտոճանապարհին նաև հայկական կողմից են մաքսակետեր տեղադրվելու։ Որոշակի նախնական աշխատանքներ կան այդ մասով, ինչ կարող եք ասել, ժամկետներ մատնանշել։ Մեր մաքսային ծառայողները արդեն իրենց ծառայությունը իրականացնում են այդ հատվածներում։ Իհարկե բուն գործառույթներին հարցը չի հասել, այսինքն դա այն դեպքերում կլինի, երբ որ համապատասխան ինչ-որ մեքենա հատի Հայաստանի սահմանը, և այդտեղ մաքսային հսկողություն իրականացնելու անհրաժեշտություն առաջանա, բայց մաքսային ծառայողները արդեն տեղակայված են, և որոշակի աշխատանքներ ենք տանում, որպեսզի իրենց համար աշխատանքային պայմաններ ավելյալ ապահովենք այդ հատվածներում։ Տեղակայված ասելով ինչ նկատի ունեք, այսինքն շենք շինություն, անհրաժեշտ սարքավորումներ, հա՞։ Շենքերին փոխարինող ավելի հարմարացված միջոցներ կան, որոնք հիմա գնման պրոցեսում են։ Էլ ինչ կա, էլի գնման պրոցեսում են նոր, հա՞։ Այսինքն որտեղ են աշխատում իրենք, ինչ պայմաններ կան հիմա։ Իրենք աշխատում են այնտեղ, որտեղ աշխատում են այլ պետական մարմիններ, որոնք աշխատում են մինչև այդ։ Ճանապարհի նկատի ունեմ կան, օրինակ ադրբեջանցիները տեսնում ենք, որ տեղադրել են իրենց տնակները արդեն ցարքավորումներով, հատուկ զինված մարդկանցով ունենք այդպիսի իրավիճակ։ Ասում եմ, մեր պետական որոշ ծառայությունները արդեն իրականացնում են ծառայություն այդ հատվածներում, և մաքսային ծառայողները ժամանակավորապես տեղակայված են նույն վայրերում, որտեղ այլ պետական ծառայությունները, միջև համապատասխան հավելյալ հարմարությունների ստեղծումը։ Իսկ ինչ է կարծում, Ադրբեջանը կօգտագործի այդ ճանապարհը, օգտվի մաքսային ծառայություններից։ Ես չեմ կարող ասել, կօգտվեն թե չեն օգտվի, որ փուլում կօգտվեն։ Նկատի ունեմ, ինքնանպատակ չէ այդ դեպքում, եթե չգիտենք օգտվելու են, չկան որոշակի բանակցություններ, տեղադրումը ինչ իմաստ ունի մաքսային ծառայության։ Ոչ, ինքնանպատակ չի, որովհետև դա բազմիցս կառավարության կողմից մեկնաբանվել է դրա նպատակը, այստեղ ես հավելյալ մեկնաբանություններ չունեմ, արդեն հնչել է կառավարության Պաշտոնյանների կողմից, անձան վարչապետի կողմից, որն է նպատակը։ Նայք, մաքսային հսկողություն իրականացնում է տարբեր միջոցներով, մաքսակետերը կարող են լինել 1, կարող են լինել 2, այսինքն կազմակերպչական բնույթի հարցերը, մաքսային ծառայողները որտեղ են տեղակայված, ինչ կարգավիճակով եւ այլն, ես նպատակահարմար չեմ համարում այդ մասով հավելյալ մեկնաբանություն։ Գնման գործընթացի մասին, եթե կարելի է հստակեցնել, ասեցի գնման գործընթաց է սկսել, դա ինչի համար։ Աշխատանքային պայմաններ տեղում ապահովելու համար։ Այսինքն շենք շինությունների մասով ամեն ինչ։ Ասցի չէ, շենք շինություններին փոխարինող ավելի հարմարեցված միջոցներ կան, որոնք կարող են օգտագործվել։ Մաքսային գործառույթների շրջանակը այնքան լայն է, որ դժվար է ինքնին, որ իրենք այնտեղ տեղակայված են, արդեն իրականացնում են մաքսային գործառույթ։ Եթե նկատի ունեք, ավտոմեքենա հատել է և մաքսային հսով, ոչ, չի եղել նման դեպք։ Բայց կա որևէ պայմանավորվածություն կամ որևէ, որ դրանք լիարժեք գործելու են, դա ենք ուզում հասկանալ, էլի ես բանը, ինչ որ մշուշոտ է շատ։ Ես որևէ նման պայմանավորվածության մասին տեղեկություն չունեմ, և կարծում եմ, որ
ապաշրջապակման հետ կապված ճանապարհների բացման վերագործարկման հետ կապված բանակցությունները բոլորիս հայտնի է, թե ինչ ֆորմատով է քննարկվում։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն է հայկական կողմից համակարգում աշխատանքները եւ կարծում եմ պետք է այդ երակողմ բանակցությունների ընթացքին հետևել եւ պարոն Գրիգորյանի մեկնաբանություններին հետևել եւ տեսնել ինչ պայմանավորվածություններ կան կամ կարող են ձեռք բերվել ապագայում։ Ապաշրջապակման ընդհանուր նպատակները։